Բարև ձեզ, սիրելի աղջիկներ, ուզում եմ խոսել Օրիֆլեյմ օծանելիքի մասին։ Կոնկրետ այս օծանելիքը Joyce, անունը Joyce։ Ինքը բաց կապույտ, գինը 3.5, Made in Poland, ու կարծեմ, թե ինքը տուալետն ավադա է։ Էվդե տուլիտ է։ Ինքը ընդհանրապես ստոիկի չի, երկար չի մնում, շատ, եթե հագուստի վրա լինում է, նու կարելի է մոտ 4 ժամ զգալ այդ հոտը, բայց մարմնի վրա շատ շուտ է անցնում։ Ինքը ստոիկի ընդհանրապես չի, օրիֆլեյմի օծանելիքները շատ ստոիկի է, բայց այս օծանելիքը մի տեսակ ոնց որ թե ջուր ու ձավար ասած լինի, հա։ Այս օծանելիքը ինչի՞ն հետաքրքրեց, որովհետև հայտնի կոմպոզիցիոն անունը հիմա կմոռանա, բայց եթե YouTube մտնեք, շատ հետաքրքիր YouTube ու Google, շատ հետաքրքիր բաներ կգտնեք Օրիֆլեյմ օծանելիքների վերաբերյալ ու Օրիֆլեյմ կամպանիայի վերաբերյալ։ Օրիֆլեյմ օծանելիքների շատ կոմպոզիցիաներ ստեղծում են արդեն հայտնի անձինք, ովքեր շատ ու շատ հայտնի բրենդների հետ են աշխատում։ Այս օծանելիքը նույնպես հայտնի կոմպոզիցիայի հեղինակը ստեղծել, բայց անունը ճիշտ ասած մոռացա ու հիմա եթե վիդեոն ընդհատեմ, որպեսզի նայեմ, հետո պիտի մոնտաժանեմ, դրա համար չեմ նայի։ Իմ ինստագրամյան էջում ես դրել եմ, թե ով այդ հեղինակը եւ այլն եւ այդ անձնավորությունը Պակո Ռոբանո, Ջորջո Արմանի, տարբեր ֆիրմաների օտանելիքների հեղինակը։ Այս օտանելիքը ուղղակի կարելի էր թեկուզ մի փոքր գնային սեգմենտը բարձր դնել, բայց իրան ավելի ստոյկի անել, որովհետև հոտը բավականին թեթև ու հետաքրքիր բույր է։ Առաջին նոտան, որից իրա մեջ զգում եմ, դա տանձի, կարծես թե ես լինեմ տանձի այգում, ու իրա առաջի հենց վերխնայան նոտան հենց տանձնա։ Այս կոմպոզիցիայի հեղինակը ինչպես է ստեղծել, որպես այս բույրը, երբ որ զգաք, դուք ձեզ պատկերացնեք անձրևից հետո տանձի ծառի տակ։ Ну, չգիտեմ, հետաքրքիր կոմպոզիցիա է, անձրևից հետո տանձի ծառի տակ, ավելի, այսինքն այն հոտը ավելի սրված է լինում։ Մի խոսքով, հոտը շատ հետաքրքիր է, կոմպոզիցիայի հեղինակները նույնպես շատ հետաքրքիր անձինք են։ Այս օտանելիքը ամեն դեպքում ինձ թվում է, ես իրան այս ամռան ընթացքում շատ հանգիստ կօգտագործեմ, կվերջացնեմ, բայց ես ասեմ, այդ տանձի հոտը մի տեսակ շատ է քաղցրություն տալիս, չնայած ինձ ասացին, որ սա ավելի սրառոցվի տեսակն է քաղցր, ինքը ավելի տենց ծովային, ավելի թարմ հոտ է, իրականում թարմ հոտ է, բայց ինձ համար էլի ինքը քաղցրոտ հոտի է ավելի գնում։ Մի խոսքով, հետաքրքիր հոտ է, թեթև, բայց տենց ինչ-որ, չգիտեմ, ասով ինչ-որ բան ասող հոտ չի։ Ուղղակի ամենօրյա թեթև ինչ-որ տենց սփրեատիպ ինչ-որ բան։ Իմ օտանելիքները 3-ն են, որ ես վերցրել եմ Օրիֆլեյմից, Love Petition-ը, Eclat Mademoiselle-ը, ահա, Eclat Mademoiselle-ը ծաղկային հոտ է, ծնծաղիկի, մանուշակի ու տենց խառը ծաղկային գարնանային ծաղիկների հոտ։ Իրա հեղինակը ֆրանսիացի է։ Սա Love Petition-ը, ինքը Love անունը մոռացա, Love Potion-ը ինքը շատ քաղցր հոտ է ու իրա մեջ իրա նոտաներն են քաղցր սուրճ, քաղցր բալ, այսինքն բալը շաքարի մեջ թաթախված, եւ շոկոլադ։ Հետաքրքիր կոմպոզիցիա է։ Ես կարելի ասել եմ 3 կոտանելիքներից հիմա ամենաշատը սա եմ օգտագործում, եւ սա էլ շատ տենց թեթև օծանելիքը, ինձ թվում է, որ ես իրան օգտագործում եմ, հոտը ոչ մեկ
Չի զգում, անգամ ես չեմ զգում, դրա համար իրան չեմ օգտագործում, բայց երբ որ շատ շոգ եղանակ ալինում, անգամ ցանկություն չի լինում օտանելիքի, այսինքն իրան կարելի է ոչ ստոիկի լինելով հանդերձ օգտագործել, վերջացնել, գնա։ Որտեղ ճիքներ ջան, ես քանը հուսով եմ օգտակարույց օր, ես վիդեոն վերջացնելուց հետո մտել առանձին գլացիերի վերաբերյալ վիդեո կնկարահանեմ ու արդեն ուշ ժամը հանգիստ քնեմ։ Եթե ինչ-որ հարցեր ունեք, գրեք, ուղղակի Oriflame-ից չգիտեմ, ես աղջիկա ինչ օծանելիք վերցնեմ, որ շատ հավանեմ ու իրան ամեն օր ուզենամ օգտագործեմ։ Այս երեք օծանելիքներից եւ ոչ մեկն այնց այդքան էլ իմը չի, իմ բնավորությանը համապատասխան օծանելիք չի, այսինքն ես իրան ամեն օր չեմ կարողանալ օգտագործեմ։ Իմ եղած օտանելիքների մի մասն է կամ վերջացել է կամ հոտն է փոխվել։ Հիմա ես օտանելիքին դեռ շատ թանկ չեմ ուզում տան վերցնեմ, իսկ Oriflame կամպանիայի օտանելիքները բավականին հաջողված տարբերակներ են, շատ անվնաս օտանելիքներ են, հոտը փոխվելու խնդիր չկա, ստոյգի են, մի խոսքով ես գոհ եմ իրանց տեքստուրայից, բայց ես իրականում չգիտեմ ինչ օծանելիք վերցնեմ, որ թեթև, սառը, ցիտրուսային, տենց չգիտեմ, հոտ լինի ու ոչ շաբլոն հոտ։ Եվ նաև գումար խնայեմ, որովհետև Oriflame-ից երբ որ վերցնում ես, համ գումար ես խնայում, համ ստոյգի է ու չես փոշմանում։ Վերջ աղջիկներ ջան, եթե դուք գիտեք այդ օծանելիք, ինձ գրեք։ Եթե հարցեր ունեք, նույնպես գրեք։